Grunhardt, Քիքբոքսինգի ժամանակ գործը հասել է խառը կռվի, երբ մենամարտի երկրորդ ռաունդում հոլանդացի Մուրտել Գրոնհարթը նոկաուտի է ենթարկել Հարութ Գրիգորյանին։ Այս դրվագում հայ մարզիկը պասիվություն է ցուցաբերել, իսկ հոլանդացի մրցակիցն օգտվել է առիթից ու հարվածել Գրիգորյանին, որը մրցակցին թիկունքով է եղել։ Այդ ժամանակ մրցավարը մենամարտը դադարեցրած չի եղել եւ այդ հարվածով Գրոնհարթը որևէ կանոն չի խախտել։ Գրիգորյանի ընկերներն անմիջապես մտել են ռինգ հարձակվել ու հարվածել հաղթանակը նշող հոլանդացուն։ Նրանք համարել են, որ նա խախտել է արդար խաղի կանոնները։ Glory 42 մրցաշարի կազմակերպիչներն ու մրցավարները դժվարությամբ, բայց Գրոնհարթին ազատել են հայ երկրպագուների ձեռքերից։ Միջադեպի հետևանքով կոտրվել են հոլանդացի մարզիկի ծնոտն ու ատամները, Հարութ Գրիգորյանին որակազրկում է սպառնում։ Գրիգոր Ավետիսյան, ՌՄԼ լրատվական։